Այս տարվա նոյեմբերի 13-ին Արմրու լրատվականը խմբագրություն զանգ ստացավ այն մասին, որ մի խումբ ազատամարտիկներ հավաքված են վարչապետի կառավարական առանձնատան մոտ և խնդրում էին լուսաբանել իրենց, ասելով, թե եկել են ի աջակցություն վարչապետին ակցիա անելու համար, և մենք էլ որպես անկախ լրատվամիջոց պետք է լուսաբանենք այն։ Եվ Արմրու լրատվականն էլ հավատարիմ իր սկզբունքներին, որպես ազատամարտիկի խոսք հարգեցինք, նկարահանեցինք և հրապարակեցինք սինխրոն։ Շուշի եկած տղերքը, դուք, որ իմ սելֆիների տակ, բաների տակ, այդ ինչ անտերի անունը, լայֆերի տակ գրում եք, թե տղերքը Շուշիից չեն եկել, ուրեմն, եթե դուք չեք հավատում, որ ստեի տղերքը Շուշիից չեն եկել, առնվազը այնքան հավաստի աղբյուրներից եք խոսում, որ ստեղի տղերքը առնվազը եկել են ձեր տան կնանոց ծոցից, դուք էլ չեք նկատել, որովհետև դուք քաղաքական դաշտում աթոռներ եք շրջում, որտեղ ես տեսնե ազատության հրապարակում ծափեր հնչի, եռաբլուրում էլ մեր հարգանքի տուրքի շեփորի ձայնը հնչի։ Սակայն կարճ ժամանակ անց պարզվեց, որ նա ստախոս է, իրականում այդ անձը ոչ դիրքերում է եղել, ոչ էլ ազատամարտիկ է։ Արմլու լրատվականը պարզեց, որ նա աշխատել է որպես մատուցող և որոշել է այսպիսի բեմականացում անել, և մինչև մենք կհասկանայինք, թե նա որտեղ է աշխատում, ինչ պայմաններով, ինչպես էր հայտնվել այնտեղ և փորձում են մեզ մոլորեցնել, նրա մասին հաղորդագրություն տարածեց արդեն Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը։ Արդեն ըստ դատախազության պաշտոնական հաղորդագրության նա սոցիալական ցանցում արցախցիների մի քանի քաղաքական գործիչների նկատմամբ բռնության կոչեր է հնչեցրել, և չնայած նա հետագայում ազատ արձակվեց, սակայն քրեական հետապնդումը այդ անձի նկատմամբ դեռ շարունակվում է։ Ավելի ուշ պարզեց, որ նա ծնունդով աշտարակից է և աշխատում է Էջմիածնում գտնվող ռեստորաններից մեկում մատուցող։